Ողջունում եմ աշլսողներ եւ դիտողներ, միացել եք լրատվական ռադիոին Գործարան 57 մեր եթերում եւ <th> արմ ուղեղով հաղորդում այսօր մեր աղավարում հյուրընկալել եմ Արմեն Ղուկասյանին, ով միջազգային Առևտրի պալատի խորհրդի անդամ է, Ձեռնարկություն եւ ՓՄՁ հանձնաժողովի նախագահ, ինչպես նաեւ էթիկայի դպրոցի համահիմնադիր, ողջունում եմ պարոն Ղուկասյան Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում եք, բարի եկել մեր տաղավար։ Գործարարության մասին ենք խոսելու, ես ձեզ 3 տարբեր ձևերով ներկայացրեցի Հավանա բա շարքը կարող էի էլի շարունակել, բայց սկսենք միջազգային Arreftri palatից, ի՞նչ է այն և ինչքան ժամանակ է որ դուք խորհրդի անթամեկ, ինչով է զբաղվում այն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Միջազգային առևտրի պալատը հիմնադրվել է 1919 թվականին, առաջին համաշխարհային պատերազմի ավարտից անմիջապես հետո, որտեղ պատերազմի ժամանակ բիզնեսները հասկացան, որ հույսը դնել միայն պետական խողովակների վրա կապերը ապելու ամը շատ ռիսկային է, եւ առաջացավ գաղափար ստեղծել մի կառույց, որը վերպետական խողովակներին միջոցով հնարություն կտա տարբեր երկրների միջազգային բիզնեսներին շարունակել իրենց գործունեությունը։ 142 երկրներն միացած, եթե չեմ սխալվում։ 140 երկիր միացել են, ունեն իրենց ազգային կոմիտեները, ներկայացությունները արաբտրի պալատի, միջազգային պալատի եւ ավելին մոտ 45 միլիոն բիզնեսներ ներգրաված են այդ մեծ ցանցի մեջ։ Իսկ Հայաստանը ինչպես միացավ։ Ես ուզում եմ այդ ամենը մեզ մի քիչ պատմել, որովհետև շատերը գուցե չիմանան, հետաքրքրյալ թեմա է, կարծում եմ լավ կլինի, որ հերվից կանք մի քիչ։ Հայաստանը ճիշտ ասած միացել է ծավուկսերտի մի քիչ ուշ, այսինքն 1000 2018 թվականին։ Եվ Մրաֆի Սեմրջանի ջանկերով եւ ինչպես գիտեք դրան հաջորդեցին ամչապես հետո կូវիդ, հետո պատերազմ, այս սթրեսային իրավիճակներ մեր պետությանը։ Եվ սթրեսային իրավիճակներ եւ տտեսության որոշակի pauzայի խնդիրներ, այս ամենի չը պատճառ հանդեսացավ գործունեությունը փոքրինչ դանդաղեցնելու։ Սակայն 2022-ից արդեն ավելի ակտիվ տեմպերով սկսեցինք մեր աշխատանքները։ Ինչ է անում կոնկրետ հայաստանյան մասնաճյուղը։ Ինչով է դուք այս բանին կոնկրետ զբաղվում, ինչ խնդիրներ են դրված ձեր առջև։ Բնականաբար հայաստանյան մասնաճյուղը զբաղվում հիմնականում նաև նրանով, ինչով որ գլոբալ միջազգային արտվերերի պալատը։ Գաղափարից այն կողմ չեք գնում։ Նո, հիմնական գաղափարը, քանի որ ինքը Իրանով արդեն ողջնել է եւ կիրառել է եւ փորձը կա, բնականաբար օկտագործում ենք այդ ձերբերած գիտելիկներն ու փորձը։ Ես ICC-ի ཐապապումը, որը International Chamber of Commerce-ը կողքով հոսքը ավելի արագ դարձնելու համար, բարբերաբար ICC տերմինը կօկտագործեմ, կարծում եմ հասկանալ կլինի, որ խոսքը գնում եմ միջազգային առևտրի պալատի մասին։ Global ICC-ին իր മിഷան, որը պես այդպեսին սահմանել է տալ հնարավորություն բոլորին, որպեսի բիզնեսի աշխատի բոլորի համար ամենօր եւ ամենուրեք։ Հետևաբար իր գործունեությունը բնականաբար կը բխի այդ իր миսիայի սահմանումից։ Մենք եւս Հայաստանում փորձում ենք ստեղծել հնարավորություն էկոմիջավայր, որը բիզնեսներին հնարավորություն կտա աշխատել հայաստանյան գործընկերներին գտնել բիզնես պարտներներ դրսում արտասահմանում այդ 45 միլիոն գործարարների մասին ընկերությունների մասին որ ասացի դրանք բոլորը պոտենցիալ կամ գնորդներ են կամ մատակարարներ են ICC-ն նույնի Կապող օղակն է միշտ Կապող օղակը ըհը ICC-ն բացի այն ինչ որ նշեցի ունի նաև մի շարք ծրագրեր որոնք հենց միտված են ը փոքր միջին ձեռնարկություներին, ձեռներեցներին, նաև ինչ-չա խոշոր կազմակերպություններին, ավելի կորպորատիվ կերպարատիվ ընկերություններին օգնելու իրենց գործունեությունը ավելի արդյունավետ իրականացնելու մասնավորապես կան ծրագրեր այդ գոչման ձեռներեցության կենտրոններ, որոնք հիմնվում են աշխարի տարբեր մասերում, որոնք հնարավորություն են տալիս այդ կենտրոնները իրենց հրավերցնում են եւ կրթական ֆունկցիա ըստ կապի մեջ ընդգտնվում եւ բիզնեսի եդ, հետ եւ քարթական համակարգի հետ եւ հնարավորություն են տալիս բիզնեսներին ձեռքբերել գիտելիքներ, փորձ ու դրանք իրարել արդեն միջազգային շուկայում այդ ձեռնարկության դպրոցներից ցածի կա ծրագիր, որ կոչվում է Trade Trade Go եւս Trade Now որը հնարավորություն է տալիս բիզնեսներին միջազգային վարկավորումներից օգտվել, ֆինանսավորման ծրագրերի դիմել բնականաբար իր երաշխիքի եւ այլեւայլ այդ բոլոր մեխանիզմերով։ Իսկ անթամակցությունը ինչպես է լինում կոնկրետ Հայաստանում։ Ի հայ բիզնեսմենները, գործարարները, ընկերությունները առհասարակ ինչպես կարող են միանալ, եթե ցանկությունը կհատուկ չափանիշներ ունենք, թե ցանկությունը արդեն գործի կեսն է։ Ինչպես արсным ցանկությունը գործի կեսն է Պարագայում, որովհետեւ չկա ոչ մի համանախապակում ը զարզապես պետք է լինել գործով բիզնես, ըհը, mm -hmm. որպես բիզնես գրանցվելու համար, սակայն կան հնարավորություն նաև գրանցվել որպես ֆիզիկական անձ, որպես անհատ։ Սիմվոլիկ տարեկան վճար կա, որը շատ մեծ թիվ չի, ըհը, mm -hmm. եւ ցանկության դեպքում ցանկացած մարդ կարող է անդամակցել Հայաստանյան գրասենյակին եւ հնարավորություն ստանալ միանալ այդ գլոբալ շատ մեծ ցանցին։ Ես ավելացնեմ նաեւ բիզնեսների տեսակետից ICC-ն ինքը հանդեսանում է շատ մեծ հովանոց բոլոր նմանատիպ պալատների համար որտեղ այսիկի առուցվածքի մեջ կա մի կտոր, որը կոչվում է World Chambers Federation mm -hmm. World Chambers Federation, այսինքն աշխարհի պալատների ֆեդերացիա։ Արդեն հասկանալի է, որ ամեն պալատ ինքը իր մեջ արդեն ներգրավում է մի շար մեծ քանակությամ բիզնեսներ, ասոցիացիաներ, հայաստանյան գրասենյակը եւս շատ ակտիվ համագործակցում է տեղի also ծառցաների հետ, բիզնես կարրուսների հետ, եվրոպական բիզնես ասոցիացիայի հետ, ամչամի հետ, ձեռներեցության եւ ինովացիաների ազգային կենտրոնի հետ, որոնցից ամեն մեկը իր հերթին արդեն բազմաթիվ բիզնեսների միավորում է հանդեսանում։ Որոնք Ղուկասյան, ինձ է սա հարց։ Դուք վստահաբար էս կազմակերպությանս միջազգային առևտրի պալատի խորհրդի անդամ լինելով ցանո՞թ եք նայեւ թե աշխարհի մյուս գործարարների եւ մյուս բիզնեսներների ինչ խնդիրների առաջ կարող են կանգնել եթե փորձենք համեմատել Հայաստանի հետ։ Շատ են տարբերվում խնդիրները եւ հայաստանյան բիզնեսները ինչ առանձնահատկություններ ունեն։ Գիտեք, մի կողմից շատ են տարբերվում, մի կողմից շատ չեն տարբերվում։ Հա, ընդհանրական։ Բնականաբար ցանկացած բիզնեսի յուրատուկ բաներ կան, որոնք ստանդարտ են։ Ահա։ Չգիտեմ, դրան կարող են ֆինանսավորման աղբյուրներ, գաղափար, թիմ, աշխատակիցներ, մասնագետներ գրավում, նոր տեխնոլոգիաներ, պրոցեսների թվայնացում եւ այլ եւ այլը։ Սրանք այլ, այլ -այ, բոլորը բնականաբար շատ ստանդարտ, ու չաշեմ շատ ստանդարտ, բայց ընդհանուր բնույթ կրող։ Ընդհացիկ։ Ահա, ընդ ավելի ընդհանուր բնույթ կրող, հա, խնդիրներ են։ Բայց բնականաբար Հայաստանը ունի նաեվ շատ լուրջ սահմանափակումներ, խնդիրներ, պրոբլեմներ, որոնք բոլորըս գիտենք, ասում եմ, այս բahin ճարժի նորից դրանց մասին խոսալ, խոսքը աշխարհակաղակական իրավիճակի, դիրքի, հնարավորությունների, ռեսուրսների ստանդարտ ճարրագություն, այս ամեն ինչի մասն է, բայց եթե նայենք մի քիչ ավելի լայն բացած աչքերով, կտեսնենք, որ այդ ամեն ինչը իր մեջ իհենց ավելի հնարավորություններն է պարունակում։ ըհա Ու հաճախ ասում են, չէ՞, լինել ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին, բայց մի հատ կարևոր արգումենտ բաց են թողնում՝ լինել պատրաստ։ Միեթե մենք լինենք պատրաստ, այն մարտարավերները, որոնք այսօր որ մեր արժիվ կանգնած են, դրանք կարող են դառնալ շատ լավ հնարավորություններ, ինչպես օրինակ զինամթերքի արտադրությունը, զենքի զինամթերքի կամ նոր տեխնոլոգիաների, որոնք հնարավորություն կտան այդ խնդրումները ավելի հեշտ հաղթահարել։ Ավելի պատրաստ պիտի լինել եւ պատրաստական։ Բնականաբար պատրաստ պատրաստական եւ օգտագործել բոլոր հնարավորությունները օրինակ երբեմն երբ հարցնում են ընկերություններ, տարբեր կազմակերպություններ մարդիկ եւ հետաքրքրում են ICC-ով ցանկություն են հայտնել մանthamax-ը, բայց հարցնում են օրինակ ICC-ին ինձ ինչ կտա։ Դա միշտ պատասխան պատասխանը միանշանակ է, ICC-ին ինքը ոչինչ չի տա, ICC-ին ինքը ուղղակի մեծ հնարավորություններ լայն բացված դռներ ով ինչ մեջը տեսավ, կարող է դրանից օգտվել։ Այսիսինք չի գալու դොරից, այս բարդձ եկել եմ ձեզ օգնելու։ Это abar տեսնել հնարավորություն այդ սահմանապակումների դժվարությունների կամ հնարավորությունների մեջ, կարծում եմ արդեն մոտեցման դիմքերը։ Այսիսինք կարծում են կոմֆորտ զոնայից հանում է ցարարարներին եւ թուիլետ alis որպեսի սեփական որոշումներով սեփական ու ընտրությունը ճիշտ կատարելով կարողանան ինչ-որ մի բանի հասնել մեր նշանակ այո ճիշտ է ու ասեմ ավելին քանի որ այսօրվա կյանքը սարսափելի արագացել է ու տեխնոլոգիաները շատ արագ են փոխվում իրավիճակները շատ արագ են փոխվում այդ ամենին չին համահունչ մնալու ու զուգար մնալու համար ուղակի զարգանալի քիչ անթադ վազելը պետք պետքա արագ վազել տեղում մնալու համար շատ արագ վազել առաջ գնալու համար ICC-ին ցալս այդ հնարավորությունը, ցալսը արագվազելու հնարավորություն, շատ արագվազելու հնարավորություն։ ICC-ի հետ կապված հավելում, եթե ունեք ավելացնեք ու անցնենք արդեն հայաստանյան բիզնեսին, ընդհանուր փորձենք ներքին խոհանոցի հարցերը քննարկել։ Շատ լավ։ Կուզամ պարզապես հավելեմ, որ ICC-ն նաև ունի արբիտրաժային համակարգ իր այդ Carutti Nursum, որը աշխարի ամենախոշոր արբիտրաժային համակարգն է եւ տնտեսական վեճերի Լুৎսման համար շատ լավ հնարավորություններ է տալիս տարբեր կազմակերպություններ հատկապես այդ միջազգային բիզնեսների բանի պարագայում ունենալ հնարավորություն միջազգային ցարքի այդ վեճերը հարթելու եւ այլն։ Օրենքի և, ե, դաշտում եւս պատրաստված է։ Բնականաբար, այո, այո։ Եվ ասեմ, որ կուզեմ նշել նաեւ որ ամսի 21-ից 23-ը հունիսի, եթե չեմ սխալվում ժունամը տեղի ունենալու շատ մեծ համաժողով հենց այդ պալատների, որոնց մասին որ խոսած պալատների ֆեդերացիայի տարեկան համաժողովը արդեն 13-ը նախատեսմ է որ մի քանի հազար պալատներ կմասնակցեն, մոտ 3-4000 պալատ իրանց հետոմ կանգնած արդեն բիզնեսներով։ Հսկանալի, հետա քրքիրը ի՞նչ սпасելիքներ ունեք այդ միջոցառումից։ Գիտեք միջոցառումը նա առաջնահերթ բնականաբար կարող է այն ինֆորմացիան, որը այդ միջոցառման ժամանակ կպտտվի ու հասանելի կլինի մասնակիցներին, որովհետև ներկայեն գտնվող այն կարիերսների ղեկավարները, ովքեր միջտ բիզնեսի մեջ են, ամենօրյա ամեն եվրոպական ամեն ռեժիմով բախվում են այդ խնդիրներին, փնտրում են լուծումներ, գտնում են այդ լուծումները ու պատրաստ են այդ լուծումերով նաև կիսվել մյուս մասնակիցների հետ, ներկաների հետ, սա 1/2 մեծ ինֆորմացիա կարելի ավակել տենդենսների մասին ժամանակակից ինչ ըհը տենդենսներ կան, իջուցություններ կան, ինչ մարտահրավերներ կան, քանի որ մարտահրավերներին շատ ավել լավ նախորդ պատրաստուել, քան հետո փնտրել լուծումներ, չէ՞։ Այո, իհարկե։ Պարոն Ղուկասյան, ինչպես նշեցի, ցանկ գանք մեր ներքին խոհանոցին, գործարան դաշտում ինչ է կատարվում այսօր։ Կարծես թե մի քիչ ված կհնչի սնկի նման արտահայտությունը որ սնկի նման շատանում են բայց այս պահին այդ տեմպը արագության մի քիչ այլ բառով հնարավոր չէ նկարագրել բիզնեսները օր-օրի որ ավելանում են ստարտափեր հետո արդեն մեծանում են նոր փուլ են սկսում մտնել ինչով է պայմանավորված այս ընթացքը եւ այս արագությունը եւ այս արդյոք հայաստանյան հայաստանը տալիս է այդ հնարավորությունը բիզնեսներին աճել, զարգանալ, թե ամեն դեպքում խոչընդոտները շատ են, parzապես դրսի փորձը տեսնելով եւ հաջողության պատմությունները ողքեր ողեր օղեն լինում։ Բնականաբար դրսի փորձը իր ազդեցությունը թույլ է տա իր ազդեցությունն է թողնում, ողքեր ու չի լինում մարդկանց համար, բայց կարծում եմ ստեղ ուրիշ մի ավելի կարևոր ֆակտոր կա։ Նախ բիզնես գրանցելը շատ հեշտացել է процеսը շատ բարձրացված, հեշտացված, արագացված, որը հնարավորություն է տալիս մարդկանց արդեն ավելորդ քաշքշուկների գրանցել բիզնեսներ։ Երկրորդ՝ ինտերնետն է հնարավորություն տալիս մեծ քանակի ինֆորմացիա ստանալ, իսկ այդ ինֆորմացիան ինքն իրան հնարավորություն է տալիս գեներացնել նոր գաղափարներ։ Գեներացնել նոր գաղափարներ կամ Պարզապես կրկնօրինակել ինչ որ մի բան, որը աշխարհում կա, բայց Հայաստանում չկա ու կարելի է գիրառել։ Հհհ։ Կամ կա կարելի ավելի լավ ձևով անել այդ նույն բանը ինչ չի։ ออนไลน์ հարթակները չեն խանգարում, online վաճառքներ այդ տաբերը։ Հակառակը, կարծում եմ, օգնում են։ Կարծում եմ, օգնում են։ Գիտեք, այդ online հարթակները, մուրճի նման մի բան է, դրանով կարելի է եւ մեխմэхել եւ մատները վնասել։ Այո։ Լավ օգտագործելու դեպքում մեխն-մեխն, վատ օգտագործելու դեպքում խփում են մատներին։ Դրա համար շատ կարող են որ պրոֆեսիոնալ նɜրս բաղվեն իրենց գործով, mm -hmm. որ թե զիլետանտներ։ Ուստի խնդիր ունենք, մենք այստեղ շատ մեծ խնդիր ունենք ու քան որ ապագայimp կապլաններ նաև Հայաստանի ու ժառանգության կենտրոններից ICC-ի կազմակերպել եւ գործի դնել, կարծում եմ, որ ոչ չափով մասնագիտական այդ բաժը փակելու հնարավորություն կստանանք։ Միդքս շարունակելով բիզնեսների շահույթյան հետ կապված, դա միայն ողջունելի է, որովհետեւ այս պարագայում մենք շարժվում ենք ոնց որ բնութան օրենքերին համահույց։ Բնությունը ոնց է անում։ Ինքը մի անգամից մի քանի միլիոն, մի քանի միլիարդ سرمաճ է ծփում։ Ուհ։ Դրանից որոշները պատուղ են տալիս, որոշները։ Որը կլինի, կլինի։ Չէ, որը կլինի, կլինի։ Այսինքն այդ մրցակցային դաշտը, եթե եղավ բաց, ազատ ազնիվ անկաշկանդ n մարդիկ ովքեր որ ունեն ավելի արդիական գաղափարներ, ովքեր որ պատրաստ են այդ գաղափարները կյանքի կոչելու ունեն լավ թիմ, իրեն կարողանում են այդ բիզնեսը հանել ոտքի ու միաթել շատ կարևոր տենդենս Հայաստանյան այսօրվա գործարար աշխարհում, որ համերա բոլորը արդեն հասկացել են, որ բիզնես սկսել շուկան պատկերացնելով միայն Հայաստանում շատ ռիսկայինն է։ mm -hmm. Մաքսիմալ կապահովի օրվա հացի փող ու դրանից ոչ ավել, բայց մեծ խոշոր բիզնես անելու ըստղեն պետք է դուրս գան միջազգային շուկաներ պետք է մի քիչ հառա տես լինել։ Մեկ չը, այդ։ Դուք լավ թիմից խոսեցիք, ես կուզեմ խոսքը հենց այդ ուղությամբ էլ տանել մեր զրույցի հետ այդ կողմով տանենք։ Գիտեմ, որ բավականին տեղեկացված եք եւ փորձունակ թե ինչ է կատարվում բիզնեսների ներսում եւ որքան կարեւոր է ներքին այդ շփումները, կոմունիկացիան, հաղորդակցությունը մեր հայաստանյան բիզնեսներում։ Արդյոք այդ մշակույթը զարգացած է թիմի վրա հույս դնել եւ թիմով առաջ շարժվելու գաղափարը որքան կարեւոր է դա եւ առհասարակ բիզնեսի ներսում ի՞նչ патկեր է այսօր բիզնեսների թե շատ տարբեր են պատկերները եթե փորձենք այսպես այլ ընդհանրական։ Բնականաբար պատկերները տարբեր են շատបាន կախված է բիզնեսի հիմնադիրներից։ Երբ որ շատ կամ բիզնեսներ, որոնց հիմնադիրները օրնակ երկաժամանակ ապրել են եվրոպայում միացյալ նահանգներում եւ այլն։ Իրանց հետ ելում են այդ կառավարման ավելի գրագետ փորձը։ Մշակույթն է։ Մշակույթը նաեւ, այո։ Կամ բիզնեսներ, որոնք ճունեն այդ փորձը մշակույթի, հիմնադիրը ունի լավ գաղափար, ունի ֆինանսներ կամ ֆինանսներ գտնելու ուղիներ, ձեռնարկում է բիզնեսը, նախաձեռնում է բիզնեսը, բայց կառավարման հետ ժամանակի ընթացքում բնականաբար առաջացում են առաջանալ տարբեր տիպի խնդիրներ։ Հետաքրիր բան ասեմ, Harvard-ի համալսարանը հետազոտություններ անցկացրել ստարտափների ու ողջացվել է, որ ստարտափների մոտ 65%-ը անհաջողության են մատնվում մարտկային հարաբերությունների պատճառով։ Թիմակիցների անառողջ հարաբերություններ, հիմնադիրների անառողջ հարաբերություններ, ցանկացած ասել, որ փորձենք իհնել, հաստատ կիհենք բազմաթիվ դեպքեր, որ շատ լավ աշխատող բիզնեսը համահիմնադիրների տարաձայնությունների պատճառով ողկի գնացել է։ Քայքայման Իսկ է արդ եվայ, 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 Արասարակ, տարաձայնությունները արդեն գալիս են կառավարման այդ մոդելներից մշակույթից եւ այլ եւ այլ խնդիրներ։ Ահա հազարակ տարաձայնությունները կարծոմամբ բիզնեսում անհուսափելի են։ Ինչ անել, որպե՞սի դրանք ճափ ճափով լինեն, ճափավորված լինեն եւ դրանք չտանեն բիզնեսի կազմանման ու քայքայման, ինչպես դա համակարգել, ինձ zevachapով դա իրականացնել։ Եթե կան zevachap դրան Իրականում հետաքրքիր շատ հետաքրքիր ֆենոմեն կա այդ տարածայնությունների հետևում կան երկու տիպի տարածայնություններ մի параգայում է տարածայնությունները վերաբերվում են բիզնեսին բիզնեսի process-ին այսինքն արդյունքին հասնելու մեխանիզմերին մյուս դեպքում դրանք ցակում են անձնական ինչ-որ ամբիցիաներից հա ի մաթորը ավելի մեծ պետք է ալնիքան նրա աթորը եւալ եւ իմ սենյակ ավելի լայն պետք է ալնի իմ սեղանը ավելի երկար պետք է ալնի Այս դիտարձայնությունները երբեք ոչ մի արդյունքի չեմ բերի ու տանելու են միանշանակ քայքայման։ Բայց եթե տարաձայնությունները վերաբերում են ոնց անել, որ ավելի հաճախորդները գող մնան, երկու տարբեր ուղիներ ուստեղ են, ու են տարաձայնությունները, են, սրանք միանշանակ վերելու են, են, են բիզնեսի զարգացման։ Այսինքն խուսափել է են տարաձայնություններից են <coughs> պետք չի։ Ուղղակի պետք է իրancs ճիշտ հունի մեջ դնել ու օգտագործել իրancs պոտենցիալը։ Իսկ հիմնադիր, համահիմնադիր եւ աշխատակից շփումը, ոնց պիտի արվի։ Ինչի նկատի ունեք կոնկրետ։ Բիզնեսում աշխատակիցները եւ հիմնադիրները ղեկավարները արդյոք այդ հիերարխիան պիտի ցործի, թե ամեն դեպքում ընկերական հարաբերությունները կարող են օգնել բիզնեսին սարգանալ, ոնց հաճիշ տարբերակը։ Եվ եւ երկուսն էլ իմ կարծիքով պիտի ցործեն, որովհետեւ տեսեք, երբ որ լինում են իրավիճակներ, որտեղ պետք է արագ որոշումներ կայացնել, Ադ եթե մոկրատական սկզբունքները այդքան չեն աշխատում շատ ավելի աշխատում է ավտորիտար արագ որոշում կայացնելու ունակ մեքի ներկայությունը ու այդ մանդատը ունենալու այդ ավտորիտար որոշումը նաև կայացնելու պահիտակ ու քան որ այսօր տեմպերը շատ արագ են ու փոփոխությունները շատ մեծ են շատ դժվար է դեմոկրատական, հա, բացարձակ դեմոկրատական եսի նկատի ունեմ ճանապարներով բիզնես վարել, երբեմն պետք է alın ու ավտորիտար մոտեցում բայց ռազմավարական տեսակետից ավելի երկարաժամկետ տեսակետից բնականաբար միանշան է շատ ավելի արժանով է եթե որոշումները կայացնեն թիմի օգնությամբ ոնց հիմա Միգելուղը հլա, բայց երկու գլուխը ավել ավելի լավ մենեջերների, լավ կառավարիչների հենց ամբողջ համտությունն, ամբողջ խելքն ու հունարը կանան մնան, որ կարողանան ցանկացած աշխատակցի մեջ տեսնել այդ աշխատակցի մաքսիմալ պոտենցիալը, այսինքն են կետեր են ամտությունները, որը որ առավելագույնս կբացահայտեն իր պոտենցիալը եւ հենց այդ աշխատանքի մեջ, որտեվ պատկերացրեք, եթե մեկը շատ լավ հաշվապահ է, դա չի նշանակում, որ ինքը կարող է աշխատել նաեւ շատ լավ դիզայներ կամ շատ լավ ծրագրավորող։ Իսկ շատ հիմնադիրներ շատ ղեկավարներ նաեւ ոչ միայն հիմնադիրներ հենց այդ կզբունքով են շարժվում եթե մարդ ու մտ ինչ որ բան լավ է ստացում ուրեմն ամեն ինչ լավ է ստացել ու այդ Հայաստանում է սովորաբար կարծում եմ այդպես ընդունված Ժողալանն եմ ասել, իհեն Հայաստանում է թե չէ, իհեն կարծում եմ այն Հայաստանում լինի, շատ տեղերում կլինի, բայց եթե այդ կորպորատիվ մշակույթը ընկերության ներսում գայացած չի ասեն թույլ է տալիս այդ մեխանիզմով շարժման այդ մեխանիզմով եթե կա ավելի կայացած կորպորատիվ մշակույթ ավելի կառակայացած քաղաքականություններ թղթի վրա գրած այդ ժամանակ մի քիչ պատկերն ուրիշ էլն է գալիս ենք նրան որ իսկապես HR մասնագետների լինելը շատ կարևոր է բիզնեսի համար մեյն նշանակ մեյն նշանակ իմ կարծիքով HR-ը դա բիզնեսի նյարթային համակարգն է որտեղ այն ընկերություն։ ցատետ քիր բնահաշվում է։ Այն ընկերությունն, որտեղ մարդկային ռեսուրսների կառավարումը կամ ինչպես հիմա շատ լավ term-ն են ներմուծել՝ թաղանդերի կառավարում, այն ընկերությունը, որտեղ այդ հանգույցը կայացած չի, իրանք նման են մի օրգանիզմի, որի աչքը չգիտի թե ցzag ձեռքը ինչով է զբաղվում։ Այո։ Բանովոկոսյան մի էսպիսի հարցը ենք քննարկենք, 80-20-ը պաշխում կա, չէ, բիզնեսով, որ այո։ 80 աշխատանքի 80% միշտ 20% աշխատողները 20%-ն է անում եւ այլն եւ այլն։ Սա որքանով է ընդունված եւ որքանով է իրականությանը համապատասխանում եւ որքանով է նաեւ կարեւոր, որ այս սկզբունքից շեղվել եւ արդյոք շեղում լինում է թե ոչ։ Մի քիչ այս կողմից էլ կուսեմ։ Հետագա քիչ հարց եք տալիս։ Անզապես ես այդ ուսումնասիրությունը չեմ արել, որ ասեմ, այ իմ փորձի հիման վրա ես ծայց հայտել եմ SSS բաները բայց բազմաթիվ առած eksperimentների արդյունքում, բազմաթիվ հետազոտությունների արդյունքում, ըndորոն ոչ միայն բիզնեսի, այլև բնության, հասարակական կյանքի եւ այլևս, Պարետոյի 20-80 սկզբունքը շատ է բացահայտվել։ Հետևաբար, յենթադրում եմ, որ բիզնեսի մեջ եւս չնայած ես իմ շրջապատում եմ երբ որ նայում եմ աշխատակիցներին տարբեր կազմակերպություններում, իրականում աշխատանքի բերի 80%-ը բrosc's արցունավետ աշխատանքի մասնա ոչ թե ուղակի այն որ մարդը նստած մարդ ինչ որ ինչ որ գործան դրա դե մասին չի խոսքը արցունավետ աշխատանքի 80% -ը իրող որ 20%-ի ուսերի վրա են դրանք մարդիկ են ովքեր ունեն ավելի մեծ գիտելիք, ավելի մեծ փորձ, ավելի մեծ պոտենցիալ, ավելի լոկոմոտիվ բնավորություն <coughs> <coughs> ու իրանք էլ են իրանք պատրաստ իրանք վերսնել ոչ թե ուղակի այն կեն էլ իրանք սորա այլ իրենք հոժար կամքով են ոնց որ վերցրել այդ բեռը ու դրա արդյունքում տանում են բիզնեսը առաջ բայց եթե գանք այդ մշակույթին մշակույթը պիտի հնարավորություն տա բոլոր ոլորտներում բացահայտել այդ 20%-ներին ու ավելի ճիշտ արդյունավետ օգտագործել այդ 20% ռեսուրսը իսկ այն 80-ը փորցել վերափոխել 20-ի ընկերությունն է որ բացահայտում է այդ մարդկանց թե կարող են այդ մարդիկ բացահայտված գալ թե գործն է որ նրանց արդեն ի հայտ է բերում թե իրականում ովքեր են եւ ինչ կարող են անել բիզնեսի համար Երբեմն լինում է, տեսեք, երբ որ ամեն ինչ նորմալ է, ոչ մի խնդիր չկա, մարդիկ ցածկերով ասած գլուխները կախ իրանց գործ են անում։ Երբ որ էքստրեմալ իրավիճակ է, այդ մարդիկ ելնում են միանգամից ջրի երես, այսինքն՝ սպասել, որ ստեղծվի էքստրեմալ իրավիճակ, որปիսի տաղանները բացահայտվեն, անիմաստ է։ Այո, պետք է կամ պետք է ստեղծել նման իրավիճակներ, որปիսի տաղանները բացահայտվեն, իսկ նմանատիպ բաներին շատ օգնում է թիմ-բիլդինգային հիմա կառուցման միջոցառումները, որտեղ այնտեղ կստեղծվեն իրավիճակներ, որտեղ մարդիկ պիտի ցուցաբերեն։ Ու շատ հաճախ մարդիկ տեսնում են, որ այն մարդը ով իրենց կողքի երկար տարիներ աշխատում էր գլուխը կախ, ու ոչ ոք չգիտեր իր մասին, կհարցվեց, որ տաղանդեր։ Պարզապես մարդիկ բնավորությամբ են talber, կան ավելի շփփող, կան ավելի քիչ շփփող, կան ինքնամփոփ մարդիկ, կան ավելի տենց բաց մարդիկ, հա ու կախված այդ բնավորության գծերից մեկի الطاغանդը Կերևան, մյուսի طاغանդը գուցե ճերևան, շատ լավ հին ասացված կար, ասում են օկնեք طاغանդներին, միջակները իրենց գլխի ճարը կտեսնեն։ Միանշանակ, շատ կարևոր ասված խոսք է։ Հաղորդումը ավարտին է մոտենում, եթե ինչ-որ հավելում ունեք, խնդրեմ։ Հավելում, parzapes կուզեի որ բիզնեսները ավելի մեծ ուշադրություն դարձնեն մասնագետներին ներգրավելու տեսակետից։ Կոնկրետ որտեի մասնագետի, ոչ թե ուղղակի լավ մարդու, չնայած լավ մարդն ունեն շատ կարևոր է, լավ մարդ ընկերության տեսակետից լավ մարդ, հա։ Շատ հաճախ ընկերությունը փոր կադրեր են ներգրավում, մասնագետ են ներգրավում, առաջնահերթ խնդիրը կանգնած է որ նոր գործընկերոջ վարկագծային այդ կանոնները արժե համակարգ համապատասխանի համապատասխանի ընկերության մարտկային ворակներին. Սա լավի վատի մասին չի խոսքը, եթե ընկերության այդ մարտկային ворակները vaťնեն, ցանկալի է որ նոր կադրերի մարտկային ворակներն էլ vaťան լինեն, որովհետև հակառակ դեպքում նելի կոնֆլիկտա գնալու։ Բանաս մի խոսքով պիտի փայլ բոլոր տեսակյուններից։ Հա, այս տեսակետից եթե ներգրավեն մարտիկ ովքեր որ համապատասխանում են ավելի մարտկային արժեքներով Եվ դրան ավելացած մասնագիտական լավ գիտելիքներ ունեն, միանշանակ արդյունքը շատ լավն է ու շատ կուզեի, որ բիզնեսները նշանակություն տան մասնագիտական այդ գիտելիքների կատարելա գործմանը եւ ոչ միայն մասնագիտական, նաեւ միջանցային հարաբերությունների վերաբերող այդ փափուկ համտությունների գիտելիքներին, որտեղ դրանք եւս երաշխիք են համիսան բիզնես ավելի արդյունավետ վարելու։ Շնորհակալ եմ շատ։ Կարևոր ձեր կարծիքը։ Թարմ ուղղговներ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ ինչպես նաեւ ցորսարար 5 շաբթին եւ զրուցում այ Արմեն Ղուկասյանի հետ ով միջազգային առեվտրի պալատի խորհրդի անդամ է ձեռնելության եւ ՓՄՁ հանձնաժողովի նախագահ, նախագահ եւ էթիկայի դպրոցի համահիմնադիր իսկ տաղավարը Մոնիկա Մամյանը աշխատեց։ Կհանդիպենք հաջորդ 5 շաբթի հաղորդություն։